ne bo veščina, kako je sksel. In ste tega sredi, da bolj kemane zvahno zutar, kaj je ali alma na povrčja. Zdravo se nekaj dobro se nekaj. Pošak ukajena, jo kara kakarucija v nasi. Gdje smo sve mati, tu se kape linjace, bo te pata hataši, bo te kape kape. Ban najme bolj aš skandahu, da te je uzanim hec, aj pa čaru, bo nek čunek. Aj mešak ukajen kara kakarucija, դրա մեջ այն մշակութային ռազմավարությունը, որը որ խնդիրները կլուծվեին ինքնըստինքյան և հարցեր, որոնք քննարկման առարկա չեն, իմ կարծիքով, գիտեմ ուծելով սխալը, չեին դառնա քննարկման խոսքը անունների փոփոխության մասին, տեղի, անտեղի, հաճախակի. Ես արդյունքը շատ զարմացա, որ այդպիսի միտք կարող է լինել հանրապես զվարթնոց անվանմանը մոտ է նագուր ու գնաց փոխելու, որովհետև այն քիչ անվանումներից, չեմ ասի քիչ, շատ են այդպիսի անվանումները, որոնք ճիշտ տեղում են, որոնք ունեն խորհրդանշական իմաստ. Չէ, բայց ճիշտ ասեցի, քիչ է, սկզբի ճիշտ ասեցի. Գուցե եւ քիչ են, եւ ընդհանրապես կարող է էմոցիոնալ հարց բարձրանալ, բայց դա կարծում եմ չպետք է դառնա քննարկման. Բայց քանի որ դասերը քննարկման յուտ, ես ինքս անձամբ մասնակցում եմ, որտեղ կամ մի փոքր բախտ այս տարիների ընթացքում այնքան որոշումներ են ընդունվել, որ կարծում եմ, որ պետք է չընդունվեին, այլ իսկ պատճառով ուզում եմ կարծում, որ սխալ է, իսկ սխալ է, սխալ է, ինչ վերաբերում է Շառլ Ազնավուրին, ապա Շառլ Ազնավուրի անունը ընդհանրի պահելու միակ ճանապարհը և ամենահիմնական ճանապարհը նրա երաժշտությունը անընդհատ հնչեցնելը և լսելն է, որովհետև նրա լեզությունը հենց այդ երաժշտության մեջ է։ Եվ դա նույնպես կապվում է մշակութային քաղաքականության մեջ, որտեղ բացակայում է կարծես թե այդ ռազմավարությունը, բարձրակարգ երաժշտությունը հնչեցնելու, այն որ շուկայական տնտեսությունը, դա դեռ չի նշանակում, որ այն շուկայական տնտեսությունը չպիտի գործի պետական ծրագրերի շրջանակում և մի մշակութային ծրագրի շրջանակում, խոսքը ռադիոյի մասին է, հեռուստատեսության մասին է, ինտերնետային կայքերի մասին է, համերգասրահների մասին է, մշակույթի նախարարությունը այդ ամենը պետք է համակարգի, դրա որը մեծ էքսպերտություն է։ Եվ այդ շուկայական տնտեսություն, այդ մասնավոր անգամ հեռուստատեսություններ, մասնավոր ինտերնետային կայքեր պետք է գործեն այդ ծրագրի շրջանակում։ Եվ այդ դեպքում արդեն Շառլի երաժշտությունը մենք հաճախ կլսենք, մենք կդաստիարակվենք նաև բարձրակարգ այդ երաժշտության, և Շառլի անունը անմահ կմնա։ Դա է ամենամեծ մեր պատասխանը այն մեծ գործին, որ Շառլը արել է Հայաստանի համար։ Ես բոլորովին դեմ չեմ, կողմ եմ, որ նոր համերգասրահ տարուցվի և կոչվի Ազնավուրի անունով, այսինքն անունը և կառույցը նաև պետք է համապատասխան են միմյանց։ Խնդրեմ, բայց խնդրի առաջին հարցին, պատասխանել, առաջին հարցը…